Ինչպես գիտենք, Հայաստանում սպարողին են ներկայացվում Հայաստանյան ընկերությունների սուրճերի լայն տեսականի։ Ձեզ ենք ներկայացնում Հայաստանում արտադրվող երկու ընկերությունների լավագույն սուրճերը։ Իսկ ինչու հենց այս երկու ընկերությունները? Ելակետ Գետեմը հարցում է իրականացրել մեր համակաղակացիների շրջանում։ Հարցվածների կերակը շերտ մասը նշել է այս ընկերությունների սուրճերը, որոնք օգտագործում են։ Grand Kent-ի ընկերության սուրճերը համարվում են լավագույններից։ Առանձնանում են համայն տարբեր որակներով, այդ իսկ պատճառով էլ նախ ընտրում են մեր համակաղակացիները հենց Grand Kent-ի։ Եվ հաջորդ ընկերությունը սուրճ Royal Armenia-ն է։ Մեր քաղաքացիների շատերը նշեցին, որ շատ վաղուց են օգտվում Royal Armenia սուրճերի տեսակներից և համարում են ամենահամեղներից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։